Էապես բարելավել է այս բացը։ Զենքերին ես անդրադարձա, ես նշեցի միայն 2026 թվականին նախատեսում ենք տեղադրել շուրջ 150 միլիարդի պատվեր տեղական ռազմաարդյունաբերությանը, եւ սա գործող պայմանագրերին զուգահեռ էական ներարկում է այս ոլորտին, որպեսզի նրանք կարողանան զարգանալ ու շարունակական զարգանալ։ Եվ մյուսը հնդկական զենքերին էր վերաբերում։ Կարծում եմ հիմա ավելորդ կլինի իմ կողմից դրամատիզացնել այս ընթացքը, որ տեղի է ունենում մեր հարևանների մոտ, կարծում եմ այս փուլում պետք չի ինչ-որ հարցերի անդրադառնալ, կարծում եմ խնդիրները հնարավորինս արագ կլուծվեն եւ մեր բնականոն գործընթացը կշարունակվի, եւ չեմ ուզում նաեւ խոսել նրա մասին, որ մեր բնականոն գործունեությունը դադարել է։ Մենք շարունակում ենք աշխատել նույն սկզբունքով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հաջորդ